Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Նիկոլ Փաշինյանը երեք հեռախոսազրույց է ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, նրանք քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, անդրադարձել Երակոմ հայտարարություններով ամրագրված պայմանավորվածությունների կատարման ընթացքին, նաև Հայաստանի կողմից ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ուղղված դիմումին, որը վերաբերում է խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների կազմակերպմանը։ Մտքեր են փոխանակվել հայ-թուրքական երկխոսության տարածաշրջանային վերջին զարգացումների Ուկրաինայում ստեղծված իրավիճակի շուրջ քննարկվել են նաև Հայաստանի վարչապետի առաջիկայում Ռուսաստանի Դաշնություն կատարելիք պաշտոնական այցին վերաբերող հարցեր։ Եվրախորհրդարանում Հարավային Կովկասի հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կալուրանդը հայտարարություն է տարածել, որում իր մտահոգությունն է հայտնել Արցախա-ադրբեջանական շփման գծում տեղի ունեցած վերջին զարգացումների կապակցությամբ և խստորեն դատապարտել է քաղաքացիական բնակչության դեմ ուղղված թշնամական գործողությունները։ Ես գնալով ավելի եմ մտահոգվում մարդասիրական ճգնաժամի եզրին գտնվող Լեռնային Ղարաբաղի բնակիչների աղետալի վիճակով, երբ ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացած է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի վրա։ Միաժամանակ մարտի սկզբից հաճախակի են դարձել Լեռնային Ղարաբաղի շփման գծում, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին հրադադարի ռեժիմի խախտումների մասին հաղորդումները։ Ներառյալ Ադրբեջանի կողմից խոշոր դրամաչափի ականանետներից Լեռնային Ղարաբաղի մի քանի գյուղերի գնդակոծման մասին։ Վերջին շաբաթների ընթացքում ադրբեջանական բանակը բարձրախոսներով գյուղերի հայ բնակչությանը կոչի անում լքել այդ շրջանը, ուժեղացնելով հոգեբանական ճնշումը և ուժի կիրառման սպառնալիքը։ Ես վերահաստատում եմ իմ կոչը՝ շուտափույթ վերսկսելու բանակցություններ հակամարտության կայուն կարգավորման շուրջ, և հիշեցնում եմ, որ Եվրամիությունը պատրաստ է ակտիվ օգնություն ցուցաբերել վստահության ամրապնդման և հումանիտար և այլ հարցերի լուծման համար։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ 3 ժամը 21-ն 10-ի սահմաններում Հանրապետության հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկում հայտնաբերվել է զորամասերից մեկի ժամկետային զինծառայող 2002 թվականին ծնված շարքային Ալբերտ Սիրոյանի դին ծնոտի շրջանում հրազենային վիրավորմամբ։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ հարուցվել է քրեական գործ շարքային Ալբերտ Սիրոյանի մահվան հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ըստ նախնական տվյալների մարտական դիրքում Սիրոյանը հրազենային մահացու վիրավորում է ստացել իրեն ամրագծված AK-74 տեսակի ինքնաձիգից կզակի շրջանում արձակած կրակոցից։ Պաշտպանության նախարարությունը նաև հայտնել է, որ այսօր ժամը 10:30-ի սահմաններում Հանրապետության հարավային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի տարածքում հայտնաբերվել է 2003 թվականին ծնված ժամկետային զինծառայող շարքային Էդուարդ Ռուստամյանի դին հրազենային վիրավորումով, ընդանում է քննություն դեպքի հանգամանքները պարզելու նպատակով։ Կառավարության այսօրվա նիստում քննարկվել է ոստիկանապետ Վահե Ղազարյանի ներկայացրած նախագիծը։ Գործադիրը որոշել է շուրջ 2 միլիարդ 35 միլիոն դրամ հատկացնել Հայաստանի ոստիկանությանը Շիրակ և Լոռու մարզերում բարեկային ծառայության գործարկման նպատակով անհրաժեշտ մեքենաների ձեռքբերման համար։ Վարչապետը նշել է, որ բարեկային ոստիկանները Շիրակ և Լոռու մարզերում կսկսեն աշխատել ապրիլից։ Նախագծով նախատեսվում է ոստիկանության հատկացումներին ավելացնել 2 միլիարդ 35 միլիոն 100 հազար դրամ, մասնավորապես 289 միլիոն 900 հազար դրամ Լոռի և Շիրակի մարզերում նոր ձևավորվող բարեկային ծառայության 140 բարեկային ավտոմոբիլի ձեռքբերման նպատակով, 67 միլիոն 200 հազար դրամ Լոռի և Շիրակի մարզերում նոր ձևավորվող բարեկային ծառայության բարեկային ավտոմոբիլների կահավորման նպատակով, 1 միլիարդ 670 միլիոն 100 հազար դրամ վարչական սարքավորումների ձեռքբերման նպատակով։ Հայաստանի արտաքին դիմագծի ամենակարևոր բրենդը, եթե կարելի է այդպես ասել, ժողովրդավարությունն է, և մենք ըստ էության ձևավորում ենք ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող ոստիկանություն։ Իհարկե այս գործընթացը առանց թերությունների չի անցնում և առանց բարդությունների չի անցնում, և նույնիսկ երբ որ հուլիսին պիտի նախատեսվածի նման գործարկվեր Երևանում, մայրաքաղաքում բարեկային ոստիկանությունը, մեծ հարցեր, թե արդյոք այդ որոշումը կայացնենք, թե ոչ, որովհետև տեխնիկական բազմաթիվ հարցեր կան, որոնք այդ պահի դրությամբ լուծված չէին, բայց ես հիմա հետադարձ շատ ուրախ եմ,
որ մենք հաջորդ փուլով բարեկային ոստիկանություն ներդրվի Տավուշի, Կոտայքի, Գեղարքունիքի եւ Արագածոտնի մարզերում։ Եվ հիմա արդեն ոստիկանության կողմից տարածվել է հայտարարություն հավակնորդների մրցույթ, այսինքն ընդունելություն հայտարարելու վերաբերյալ, եւ պետք է ասել, որ ի տարբերություն առաջին մրցույթի, արդեն հետագա մրցույթներին մենք ունենում ենք ռեալ մրցակցություն հավակնորդների մեջ մեկ տեղի համար, արդեն մի քանի հավակնորդներ կան, եւ որ բարեկային ոստիկանությունում ծառայության անցնելու համար պարտադիր չէ նախկինում ոստիկանությունում աշխատած լինել, այսինքն ցանկացած ոք, ընդ որում դրան ավելացնեմ, որ պարտադիր չէ նաեւ բարձրագույն կրթություն ունենալը, որովհետեւ մինչև բարեկային ոստիկան, բայց մենք կրթական հատված ամենևին չենք թերագնահատում, մարդիկ ընդունվում են, դասընթացներ են անցնում, որակավորման քննություն են հանձնում, եւ այդ որակավորման քննությունը հանձնելուց հետո անցնում են աշխատանքի։ Եվ որ կարևոր է, հետագայում էլ նրանք, մենք այդ մեխանիզմները մշակել ենք եւ կշարունակենք մշակել, բարեկային ոստիկանությունում ծառայական առաջ խաղացում ունենալու համար նույնպես էլի ոստիկանական ակադեմիայում իրենք նորից վերապատրաստում կանցնենք, այսինքն այս առաջին եւ վերջին քայլը չէ տարումով, մարդկանց առաջ կարիերայի որոշակի հնարավորություն է բացվում։ Բայց ես հիմա ուզում եմ ուրիշ բանի վրա մեր ուշադրությունը հրավիրել։ Արդեն ասցինք, որ ոստիկանությունում ծառայողների համար չէ միայն մրցույթը, ցանկացած ոք, ով ունի միջնակարգ կրթություն, կարող է այդ հավակնությունը ցուցաբերել։ Վարչապետը շնորհավորական ուղերձ այսօր հղել Իռլանդիայի վարչապետին, ազգային տոնի արթիվ Հայաստանի Հանրապետությունը կարևորում է Իռլանդիայի հետ փոխշահավետ համագործակցության հետագան լայնումն ու զարգացումը։ Լիահույս եմ, որ համատեղ ջանքերով նոր խթան կհաղորդենք երկկողմ փոխգործակցության, ասվում է ուղերձում։ Ռուս-ուկրաինական բանակցությունները կշարունակվեն նաև այսօր, այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղ Արպեսկովը։ Նա նշել է, որ բանակցություններում ռուսական պատվիրակությունը պատրաստ է աշխատել շուրջ օրը, սակայն ուկրաինական կողմը նման երանդ չի ցուցաբերում։ Իր հերթին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել է, որ Մոսկվայի և Կիևի միջև բանակցությունների անցկացման փաստը արդեն իսկ առաջընթաց է։ Զախարովան նշել է, որ բանակցություններում քննարկվող հարցերը բավականին բարդ բնույթ են, հետևաբար դժվար է ասել դրանց ավարտի ժամկետները։ Ուկրաինայում ռազմական գործողությունների 22 օրերի ընթացքում Ռուսաստանի զինված ուժեր իրենց վերահսկողության տակ են վերցրել մի շարք քաղաքներ, այդ թվում Խերսոնի մարզի տարածքը ամբողջությամբ։ Ռազմական գործողությունները շարունակվում են։ Ուկրաինայի զինված ուժերը հաղորդել են ռուսական ուժերին պատճառած վնասների մասին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնել է, որ Ուկրաինան թունավոր նյութերի կիրառմամբ սադրանք է նախապատրաստում։ Մարիուպոլ քաղաքը շարունակում է շուրջ կալված մնալ ռուսական զորքերի կողմից։ Գնդակոծությանը ենթարկվել Մարիուպոլի դրամատիկական թատրոնի շենքը, որի մասին կողմերը միմյանց հակասող տեղեկություններ են տարածել։ Ըստ ուկրաինական կողմի, թատրոնի շենքը ռմբակոծությանը ենթարկվել ռուսական ավիացիայի կողմից։ Թատրոնի նկուղում հարյուրավոր մարդիկ էին պատսպարված։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան լուսանկարները հրապարակել, նշելով, որ շենքը լիովին ավերված է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Մարիուպոլի թատրոնի շենքին հարվածելու մասին ուկրաինական կողմի պնդումները, հայտնելով, որ դա ուկրաինական կողմի սադրանքն է։ Միևնույն ժամանակ ռուսական պետական լրատվամիջոցները հաղորդում են, որ Մակեևկա քաղաքը հրթիռակոծվել է տոչկա ու մարտավարական հրթիռային համալիրով, որի բեկորներից մի քանի մարդ է վիրավորվել։ Ուկրաինական հեռուստաընկերություններն էլ հաղորդում են Կիևի շրջաններից մեկի ռմբակոծության մասին, որի հետևանքով վնասվել է հիվանդանոցի շենքը։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը տեղեկություններ է հաղորդել ռազմական գործողությունների վերաբերյալ, հայտնելով, որ ռուսական կողմը շարունակում է հրթիռային հարվածներ հասցնել և ռմբակոծել ուկրաինական քաղաքների ենթակառուցվածքները։ Ուկրաինայի զինված ուժերի պաշտոնական ներկայացուցիչը նաև հաղորդել է ռուսական ուժերի կորուստների մասին։ Վերջին 24 ժամվա ընթացքում ուկրաինական ուժերը ոչնչացրել են Ռուսաստանի զինված ուժերի արևելյան ռազմական օկրուգի 35-րդ համազորային բանակի երամանատարական կետը և օժանդակ ստորագրել
զորաբաժանումները։ Հակառակորդի կողմերը ճշտվում են։ Բացի դրանից, նախորդ օրվա ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը ոչնչացրել են Թշնամու 10 օթային թիրախ։ Իսկ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է Ուկրաինայի կողմից նախապատրաստվող սադրանքի մասին։ Հստակ տեղեկություններ կան, որ արևմտյան երկրների աջակցությամբ Ուկրաինայի զինված ուժերի կողմից խաղաբնակիչների դեմ թունավոր նյութերի կիրառմամբ սադրանք է նախապատրաստվում։ Սադրանքի նպատակն է Ռուսաստանին մեղադրել Ուկրաինայի բնակչության դեմ քիմիական զենք օգտագործելու մեջ։ Կոնաշենկովը նաև նշել է, որ Ռուսաստանը վաղուց կատարել է իր միջազգային պարտավորությունները և լիովին ոչնչացրել քիմիական զենքի բոլոր պաշարները։ Սյուզաննա Չրախյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգները Ուկրաինային դրամադրի լրացուցիչ $800 միլիոն ռազմական օգնություն, ըստ Բայդենի կմատակարարվեն 800 հակաօդային պաշտպանության համակարգեր, հրթիռներ, 9000 միավոր հակատանկային սպառազինություն, 7000 միավոր հրացքային զինատեսակներ, այդ թվում գնդացիրներ և նռնականետներ, ինչպես նաև 20 միլիոն փամփուշտ և արկեր հրետանով ականանետների համար։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել է, որ Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինային զենքի մատակարարումը ապակայունացնող գործոնք դառնալով կարող է վտանգավոր հետևանքներ ունենալ։ Ուկրաինային ռազմական օգնություն մատակարարելու մասին հայտնել է նաև Մեծ Բրիտանիան։ Ըստ Բրիտանիայի պաշտպանության նախարարի և ինք տրամադրվեն Star Strike զենիթահրթիռային համակարգեր։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին տեսահուղերձով դիմել է Գերմանիայի խորհրդարանին Բունդեսթագի պատգամավորների առջև։ Զելենսկին դատապարտել է Ռուսաստանից ավանած ռազմական գործողությունները Ուկրաինայում։ Նա եւս մեկ անգամ հույս է հայտնել, որ Ուկրաինան կդառնա Եվրոպական Միության անդամ։ Զելենսկին դիմել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցին, կոչանելով աջակցել Ուկրաինային եւ օգնել դադարեցնել պատերազմը։ Կորոնավիրուսի մասին Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 47 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.8%, արձանագրվել է 2 մահվան դեպք, փաստացի հիվանդ համարվում է 2924 մարդ։ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ճանապարհներ, փակ են դեպի Ամբերդ ամրոց, Քարիլիչ տանող և Բերդ ճամբարակ հատվածները, Վարդենյաց լեռնանցքը, փակ է կցորտիչով բեռնատարների, իսկ դժվարանցանելի մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար, Վանաձոր, Դիլիջան, Վանաձոր, Հալավերդի, Գնդեվաս, Ջերմուկ ավտոճանապարհները, Ստեփանավանի ոլորանները դժվարանցանել են կցորտիչով բեռնատարների համար, Ստեփանցմինդալար ճանապարհը բաց է։ Այսքանը, սպասեք մեզ ժամ 18-ին։Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ
905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։